Ընկերներ ողջույն, սահմանը անցնում ենք քաղաքագետ Էդգար Առաքելյանի հետ։ Ողջույն պարոն Առաքելյան, շնորհակալություն միանալու համար։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Հայ ազգային կոնգրեսի վարչապետի թեկնածու Լևոն Զուրաբյանն ասում է, որ իրենք դեմ չեն Ադրբեջանի հետ խաղաղությանը, բայց այստեղ հարցը արժանապատվության մասին է։ Ասում է, եթե մենք լինենք իշխանության, մենք կվերադարձնենք մեր արժանապատվությունը, հետո նոր կգնանք խաղաղության պայմանագիր կնքելու, հա։ Եթե ես ասեի այս հայտարարությունը կամ այս նախադասությունը ինչ որտեղ գուցե ընկալելի լիներ, հա, բայց որ ՀԱԿ-ն է սրա մասին ասում եւ ՀԱԿ-ի այսպես ասենք, հա, առանցքային ներկայացուցիչներից մեկը, այստեղ մի տեսակ շատ այլ հարցեր են առաջանում, չէ՞։ Դե իհարկե ցավալիորեն ուրեմն այդ քաղաքական ուժերը ժամանակին այլ դիրքորոշումներ ուներ եւ հիշում ենք ՀԱԿ-ի առաջնորդի հայտնի խոսքերը, որ պատերազմ կամ խաղաղություն եւ իրականության մեջ այսօր երբ որ նման իրացիոնալ, էմոցիոնալ հայտարարություններ են անում, ինչ որ առումով նաեւ անհասկանալի է, քանի որ ինչ ասել է վերադարձնենք մեր արժանապատվությունը եւ հետո չգիտեմ հետո նոր գնանք այլ հարցերի լուծմանը, դա իմ համար անհասկանալի է, անկալելի չէ, քանի որ մենք իրականում տրվում ենք էմոցիաներին եւ բաց ենք թողում ռեալ ռացիոնալ հատիկը քաղաքականության մեջ, եւ սա նաեւ բնականաբար մանիպուլյացիոն մոտեցում է եւ ցավալի է, որ ՀԱԿ-ն է նման խոսույթ օգտագործում, նման խոսույթին մենք սովորենք, երբ որ դաշնակցական եւ այդ շրջանակներն են փորձում այսպես այդ խոսույթով հանդես գալ, բայց երբ որ օրինակ տվյալ քաղաքական ուժն է հանդես գալիս, տպավորություն է, որ իրենք այլևս նույն քաղաքական գաղափարները կամ գաղափարախոսությունը կամ թիմն են ներկայացնում։ Այստեղ նաև հարցեր են այնուամենայնիվ առաջանում, դուք շատ լավ հիշեցիք, հա, պատերազմ թե խաղաղություն, այս հարցի կոնտեքստում իհարկե պնդում են, դե մենք հաղթանակած էինք, այս էինք, այն էինք, բայց կարող ենք պնդել, որ հաղթանակած լինելով ինչու եք գնում, օրինակ, չգիտեմ, Ադրբեջանի հետ խաղաղության, տարածքների վերադարձի, դա անարժանապատիվ է, բայց մյուս կողմից էլ էլի հարց է առաջանում, չէ, այստեղ մութ բաներ կան, եթե Հայաստանը Արցախը հաղթում է պատերազմում, առաջին գոյամարտում, ինչու չի այսպես ասենք, Ադրբեջանի հետ վարվում այնպես, ինչպես Ադրբեջանը օրինակ վարվեց, հա։ Ես նկատի ունեմ այն ստեղծված իրավիճակը, թեկուզ այս խաղաղության պայմանագրի շուրջ քննարկումները։ Այս հարցին իրենք այդպես էլ չեն պատասխանում, այնուամենայնիվ, չգիտեմ, խնայելով գուցե նաև այդ թվում եւ իրենց քաղաքական անկարողությունը եւ գուցե նաև արտաքին դերակատարների ներգրավվածությունը։ Բայց այնուամենայնիվ խաղաղության պայմանագրի մասով ադրբեջանցի պատգամավորներն էին խոսել, ասում էին, որ դրանք պայմանագիրը կարող է ստորագրվել մինչև հունիս, եթե Հայաստանը այսպես ասած երաշխիքներ տա, որ այնուամենայնիվ սահմանադրական փոփոխություններ իրականացնելու է մասնավորապես նախաբանից անկախության հռչակագրում Լեռնային Ղարաբաղին հղման չեզոքացման տեսքով, հա։ Նաև մամուլում տեղեկություններ են շրջանառվում, քանի որ հիմա գիտենք սահմանադրության փոփոխությունների խորհուրդը շարունակում է իր աշխատանքները, տեղեկություններ կան, որ գարնանը կարող է ընդհուպ հրապարակվել դրա սևագիր, այսպես ասած, դրաֆտ տարբերակը։ Այնուամենայնիվ ինչ եք կարծում, իշխանությունը կգնա Ադրբեջանին այդ հավաստիացումները տալուն, որ այնուամենայնիվ դա տեղի է ունենալու եւ մինչեւ հունիս ստորագրվի խաղաղության պայմանագիրը, ինչը բնականաբար նաև որոշակի կամ շատ կոնկրետ քաղաքական, այսպես ասենք, կրեդիտներ է բերելու գործող իշխանությանը ընտրություններից առաջ։ Տեսեք, իշխանությունը հայտարարել է, որ սահմանադրությունը դա Հայաստանի ներքին գործն է եւ մեծ առումով իշխանությունը նախկինում հայտարարել է, որ այո, Հայաստանի Հանրապետությունը սահմանադրությունը փոխելու կամ փոփոխելու անհրաժեշտություն ունի, դա այդ մասին խոսվել է դեռևս 18 թվականից, փորձ արվեց 2020 թվականին սահմանադրություն փոխել, բայց ինչպես գիտեք, տեղի ունեցավ այդ պանդեմիան, հա, եւ դա արգելակեց այդ ամբողջ գործընթացը, այսինքն ոչ միայն հայտարարությունների մակարդակով, այլ նաեւ գործնականում Հայաստանի ներկայիս իշխանությունը սահմանադրության փոփոխության գնացել է։ Ինչ վերաբերում է Ադրբեջանի կողմից հայտարարությունը, ապա ես պետք է նշեմ, որ խաղաղությունը Հայաստանին այնքան անհրաժեշտ է, նույն չափը անհրաժեշտ, որ չափ նաեւ Ադրբեջանի եւ դուք գիտեք, որ տարածաշրջանում տեղի են ունեցել գործընթացներ եւ այդ գործընթացները այսօր արդեն թեւակողել են գործնական փուլ եւ այդ գործընթացներում Ադրբեջանին
ձեռնտու չի լինել տարածաշրջանում մի պետություն, որը տորպեդահարում է կամ արգելակում է խաղաղության գործընթացը, տարածաշրջանային նոր պրոյեկտների կյանքի կոչումը, դա վերաբերում է նաև TRIP-ին, ուրեմն սահմանների ապաշրջափակմանը եւ վերջնական խաղաղության հաստատմանը, քանի որ այստեղ, ասեմ, շահում է ոչ միայն Հայաստանը եւ ոչ պակաս Հայաստանը, այլ նաև Ադրբեջանը, եւ այս տեսանկյունից բնականաբար ադրբեջանցիները ցանկացած հայտարարություն կարող են անել, մենք գիտենք իրանց նախկին կոշտ հայտարարությունները եւ այդ հայտարարությունները այսպես այդ կոշտ հայտարարությունների ֆոնին բնականաբար իրանք պետքա նաև որոշակի նահանջի տեղ թողեն եւ այդ տեսանկյունից բնականաբար պետքա հայտարարեն եւ ինչ որ բաներ էլ հղում անեն Հայաստանին կամ սլաքները ուղղեն դեպի Հայաստանը, բայց մենք պետքա հստակ ֆիքսենք, որ անկախ նրանից Սահմանադրության փոփոխությունները երբ կլինեն կամ տեքստը երբ կհայտարարվի, Հայաստանի Հանրապետությունը դեռևս 2018 թվականից հայտարարել է Սահմանադրության փոփոխության մասին, դրա հետ կապված գործնական ուրեմն քայլեր արել 20 թվականին, իհարկե ներկայիս աշխարհաքաղաքական պայմաններում նոր սահմանադրությունը պետք է հաշվի առնի նաև ներկա աշխարհաքաղաքական իրավիճակը, պետք է հաշվի առնի Հայաստանի ներկա կարգավիճակը եւ պետք է հաշվի առնի նաև ապագա զարգացումները, աշխարհաքաղաքական, աշխարհատնտեսական ապագա զարգացումները, որը շատ կարևոր է, քանի որ սահմանադրությունը զուտ միայն այսօրվա համար չի, սահմանադրությունը նաև ռազմավարական փաստաթուղթ է, որը պետքա հնարավորինս լուծում տա ոչ միայն ներկայի, այլ նաև ապագայի որոշակի խնդիրներ, մարտահրավերներ եւ այդ տեսանկյունից այո, առաջիկա սահմանադրության փոփոխությունները պետքա պատասխանեն այդ հարցերին, բայց կրկնեմ, դա Հայաստանի Հանրապետության ներքին հարցն է, ներքին օրակարգն է եւ Հայաստանի Հանրապետության ուրեմն աշխարհաքաղաքական նաև ընկալումների արտացոլումն է լինելու այդ սահմանադրությունը, ոչ միայն ներքին խնդիրների, այլ նաև աշխարհաքաղաքական, քանի որ դրանք մեծ առումով նաև փոխկապակցված են։ Քանի որ խոսեցիք TRIP-ի մասին, օրերս Մարիա Զախարովան խոսում էր, նախ նա անդրադառնալով վարչապետային դիտարկումներին, որ ՀԱՊԿ-ը Հայաստանի համար անվտանգային սպառնալիք է եւ նշելով, որ մի խոսքով չեն ճանաչել մեր սահմանները, հրաժարվել են օգնություն ցույց տալ 22-ին Ադրբեջանի հարձակման ժամանակ եւ այլն եւ այլն, Զախարովան ձևացնում է, թե չի հասկանում ինչի մասին է խոսքը, ասում է, որ դե գուցե Լեռնային Ղարաբաղի մասին է խոսում, իսկ Լեռնային Ղարաբաղը երբեք չի եղել Հայաստանի կազմում ու նման բաներ, ցինիզմի շատ այսպես մաստեր կլաս է անում Զախարովան եւ հաջորդ պարբերությունում ասում է, որ Մոսկվան վերահաստատում է իր պատրաստակամությունը քննարկելու իր հնարավոր մասնակցությունը TRIP-ին, այդ թվում եւ շահագրգիռ գերատեսչությունների հետ քննարկումներ ունենալ։ Այստեղ մի քանի հարցեր են առաջանում, որքան էլ Երևանը պնդում է, որ այո, Ռուսաստան կարող է գալ, չգիտեմ, մասնակցել, ինչ որ եւ այլն, սա էլ կարող ենք իհարկե քննարկել Երևանը անկեղծ է իր այս հայտարարությունների մեջ, թե այնուամենայնիվ Երևանը շատ հմտորեն մանևրում է, որտեղ այդտեղ նաև Ամերիկայի համաձայնությունն է պետք եւ Երևանը այսպես ասենք որոշում կայացնելը դնում է Վաշինգտոնի վրա, լավ իմանալով, որ Վաշինգտոնը մերժելու է ռուսական ներկայությունը այդտեղ, բայց շատ հետաքրքիր է օրինակ, եթե ինչ որ ձևով ռուսական մասնակցություն լինի օրինակ այդ նախագծում, հա, Ռուսաստանը այդ թվում եւ ՀԱՊԿ-ը չեն ճանաչում Հայաստանի սահմանները եւ տարածքային ամբողջականությունը։ Գուցե անհրաժեշտություն կա Ռուսաստանը նախ նշի, թե TRIP-ը որտեղով է անցնում իր համար, որ երկրի տարածքով է անցնում առհասարակ այդ նախագիծը, գոնե հետո խոսենք մասնակցության մասին, կամ առնվազն Երևանը պահանջի Մոսկվայից այդպիսի հստակ դիրքորոշում, հետո առաջարկներ շռայլի մասնակցելու, որովհետեւ գուցե վաղը գան ասեն, հա, եկել ենք, բայց այստեղ ոնց որ կարող է հարցերը մենք լուծենք, որովհետեւ սա վիճելի տարածք է։ Տեսեք, այդ ամենի փոխարեն օրինակ Ռուսաստանը, եթե անկեղծ է իր հայտարարություններում եւ վարքագծում, ընդհանրապես պետք է հայտարարել, որ մենք ճանաչում ենք Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը SSS սահմաններում, կոնկրետ սահմաններում, առնվազն ելնելով նաև Ալմատիի այդ հռչակագրից, բայց մենք ամեն ինչ լսում ենք, ինչ որ ռուսական կողմը փորձում է ցույց տալ, որ ինքը չի հասկանում ինչի մասին է, բացի այդ հայտարարությունից, բայց սկսած առնվազն 2020 թվականից մենք չենք տեսել, որ Ռուսաստանի Դաշնությունից պաշտոնապես նման հստակ հայտարարություն լինի, որ մենք ճանաչում ենք Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, այսինչ ուրեմն տարածքով կամ սահմաններով,
Ընդհակառակը մենք դրա մասին լսել ենք արևմտյան երկրներից, մասնավորապես Ֆրանսիայից, Եվրոպական միության այլ երկրներից, Միացյալ Նահանգներից, Իրանից, հարևան, բայց մենք այդպես էլ չենք լսել Ռուսաստանից նման հայտարարություն։ Այսինքն ըստ էության այս ամենը կարելի էր, այս ամենի էջը կարելի էր փակել ընդամենը այդ մեկ հայտարարությամբ, բայց ռուսական կողմը ամեն ինչ ասում է բացի դրանից։ Ինչ վերաբերում է ՀԱՊԿ-ին եւ ուրեմն անվտանգության խնդիրներին, տեսեք վերջին տարիներին, հատկապես ռուս-ուկրաինական պատերազմից հետո, հատկապես հայաստանյան կոնկրետ շրջանակները, հայտարարում են, որ դե Ռուսաստանը պատերազմի մեջ է, ընդ որում այդ հայտարարությունները անում էին ուրեմն զենքի գնման համատեքստում, երբ որ Հայաստանը հարյուրավոր միլիոն դոլարները վճարել Ռուսաստանին, ոչ միայն այդ զենքը չի ստացել, այլ նաև որքան ես տեղեկացված եմ, նաև գումարը հետ չի ստացել։ Այդ շրջանակները պատճառաբանում էին, փորձում էին արդարացնել Ռուսաստանին, ասելով, որ այդ տեսեք Ռուսաստանը պատերազմի մեջ է, հազիվ ինքը իրեն կարող է ապահովել եւ հետեւաբար Հայաստանը պետքա ըմբռնումով մոտենալ, բայց ընդամենը 2 օր առաջ Ռուսաստանի նախագահը հայտարարեց, որ 2025 թվականի դրությամբ Ռուսաստանի ռազմական արտահանումները կազմել են 15 միլիարդ դոլար։ Սա հսկայական ուրեմն արտահանման ծավալներ են, եւ այդ 15 միլիարդ դոլարի մեջ չի գտնվել այդ մի քանի 100 միլիոն դոլարը, որ Ռուսաստանը ապահոver իր դաշնակցի նկատմամբ պարտավորությունները, ուրեմն կամ գոնե այդ գումարը հետ վճարեր, սակայն մենք ոչ նա ենք տեսել, այս պարագայում մարդիկ խոսում են ուրեմն անվտանգությունից, եթե ես չեմ սխալվում, Ռուսաստանը մինչև պատերազմը Ռուսաստանի ռազմական արտահանումները կազմել են 11 միլիարդ դոլար, այսինքն եթե թիվը ճիշտ է, ուրեմն Ռուսաստանը նույնիսկ հիմա շատ ավելի մեծ ռազմական արտահանումները, արտաքին արտահանումները կատարում ու Հայաստանի այդ մի քանի 100 միլիոն դոլարը չգիտեք ինչի Ռուսաստանը չի կարողանում ուրեմն ապահովել ու այստեղ գիտեք նույնիսկ այս հիմքով այսինքն այդ հայտարարության հիմքով Ռուսաստանի նախագահ Հայաստանը լեգիտիմ իրավունք է ստանում ՀԱՊԿ-ից վերջնականորեն դուրս գալու, սա նշանակում է դաշնակցային պարտավորությունների չկատարում եւ հաջորդը երբ որ խոսքը գնում է ուրեմն դաշնակցային պարտավորությունները չկատարելու եւ Հայաստանի ինքնիշխանությանը սպառնալիք լինելուն, ապա կամ անվտանգությանը սպառնալիք լինելուն, ապա տեսեք, երբ որ դուք որևէ երկրի կամ ռազմաքաղաքական միավորման հետ ռազմաքաղաքական եւ ռազմատնտեսական դաշնակցային փոխօգնության պայմանագիր եք ստորագրում, դուք ձեր անվտանգային համակարգը կառուցում եք այդ փոխօգնության ուրեմն հիման վրա եւ երբ որ այդ կողմը կամ կողմերը չեն կատարում այդ պարտավորությունները, սա ուղիղ անվտանգային սպառնալիք է հանդիսանում քո պետությանը եւ հետեւաբար այն ինչ որ ասում է Հայաստանից իրականում այո ճիշտ է ասում։ Քանի որ ամենակննարկվող հարցերից մեկն է Սամվել Կարապետյանի որդու հայտարարությունների վերաբերյալ, հա, ես չգիտեմ, մեզ նայողները նաև ամբողջությամբ լսել են այդ ոդքասթը, թե ոչ, ես ամբողջությամբ լսել եմ եւ վստահացնում եմ ձեզ, որ Սարգիս Կարապետյանի պնդումները, թե իր ասածները կտրել են կոնտեքստից, դա կեղծ է, որովհետեւ երբ որ դուք լսում եք հաղորդում, այդտեղ կոնտեքստից կտրելու որևէ բան չկա, եւ եթե չեք լսել, համոզվելու համար խորհուրդ եմ տալի բոլորը լսեն եւ հասկանան, որ այնինչ տարածվում է նաև համացանցով, հենց այն է ինչ կա, հա, այսպես ասենք։ Այս մասով ինչ որ բան կա ասելու։ Գիտեք, այդ մասով այնքան ենք արդեն խոսել, պարզապես իմ համար ցավալի է, երբ որ մարդիկ ուրեմն գալիս են հանրային քաղաքական, հա, դաշտ եւ ավելին նրանք ցանկանում են պատասխանատվություն վերցնել պետության ու հասարակության ճակատագրի առումով նրանք նման վերաբերմունք ունեն այդ նույն հասարակության, այդ նույն պետության քաղաքացիների ու առավել եւս կանանց նկատմամբ, այո, ես էլ եմ համարում, որ դա կոնտեքստից կտրված չէր, քանի որ եթե միգուցե չլիներ երկրորդ հատվածը, երբ որ ասում էին կոնկրետ այսինչ նախարարությունը կբացենք, միգուցե ինչ որտեղ հասկանայինք, որ կոնտեքստը այլ է, բայց երբ որ ասվում է նաեւ նման նախարարության բացելու մասին, ապա ակնհայտ է, թե այս մարդիկ ինչ նկատի ունեն, թե եւ ինչպիսի վերաբերմունք ունեն մեր հասարակության ամենակարևոր թերևս հատվածի կանանց նկատմամբ, սա պարզապես ամոթալի երևույթ է եւ ես կարծում եմ, որ
հատկապես նաև կանայք մեր հասարակության մեջ պետք է հետևություն անեն ու այդ հետևությունը պետք է անեն նաև ընտրություններով եւ ես այսքանը կարամ ուրեմն ասեմ։ Խոսենք նաև գնդերեցների մասին, ամենաքննարկվող թեմաներից մեկը, որ զինված ուժերում, այսպես ասած, նրանց ծառայությունը եւ այլն, սա եկեղեցին քանդելու, մեր ինքնությունը քանդելու, զինվորությանը, զինվորին, հոգևորի հետ առաջնորդվելու, շփվելու, դրանից զրկելու միտված քայլ է եւ նման մի բան։ Նախ դուք ինչպես եք սրան վերաբերվում։ Եվ ես այստեղ նաև մի օրինակ հարց ունեմ, որ կուզեի նաև ձեզ հետ քննարկեի, էլի։ Օրինակ իմ նաև ծառայության տարիներին ես չեմ հիշում, որ որևէ հոգևորական, որևէ քաղաքական գործիչ, այդ թվում նրանք, ովքեր հիմա իրենց վերնաշապիկը պատռում են այս գնդերեցների կամ նրանց ծառայության համար, հա, զինված ուժերում, երբևէ խոսեին այն մասին, որ գնդերեցները ծպտուն չեն հանել, երբ զինվորներին ընտրությունների ժամանակ շարում էին, ասում ում պետք է ընտրել, շարքով մտցնում էին քվյախցիկներ, ընտրել տալիս ցանկալի տեխնացուին, այդ ժամանակ գործողին կամ նրան, ով գործողն էր ուզում, որովհետև ձևով այս գնդերեցները ոչինչ չէին անում զորամասերում, այսպես ասենք, հա, Ոչ կանոնադրական անքրեական մթնոլորտի բարելավման տեսանկյունից, կարգի չէին հրավիրում հրամանատարներին, չէին վրթովում, որ զինվորները կոնկրետ շատ ներողություն ես էլ եմ կերել դա, դրա համար եմ այսպես արտահայտվում, այդ լափն էին ուտում ու հազար ու մի հարց էլի այստեղ գալիս է, բայց չգիտես ինչի նրանք ինչ որ սուրբ են եւ զինված ուժերում ունեն ինչ որ առանցքային առաքելություն, թե որն է դա, ես այդպես էլ չեմ կարողանում հասկանալ։ Ճիշտ եք ասում, ես ամբողջությամբ պաշտպանում եմ ձեր ասածը, քանի որ ես էլ եմ ծառայել ու ըստ էության, եթե հիշողությունս չի դավաճանում, այդպես հաճախ չենք հանդիպել այդ գնդերեսներին եւ այն զորամասերում, որտեղ գոնե իրանք ուղիղ ծառայությունը ապահովել են, չենք տեսել, որ գոնե որակական առումով, բարոյահոգեբանական, հա, մթնոլորտի առումով զորամասերը տարբերված լինեին։ Ես կարծում եմ, որ տեսեք, այստեղ էլ մենք ձևական կողմին ենք ուշադրություն դարձնում։ Ես կարծում եմ, որ մեր եկեղեցին ու իր այսպես առաջնորդները պետք է Հայաստանում այնպիսի հոգևոր առաջնորդություն իրականացնեին, որ երիտասարդները, ովքեր գնում են ծառայության, արդեն իսկ հոգևոր մեծ, ուրեմն, այսպես ասենք, կարողություններով կամ հավատով գնային ծառայության եւ այնտեղ միգուցե գնդերեսների կարիքը չլիներ, այսինքն պետք է ստեղծել այնպիսի հասարակություն, որտեղ արդեն 18 տարեկան երիտասարդը հոգևոր ծանրակշիռ, այսպես ուրեմն հավատ ունի առ Աստված եւ պարտադիր չէր, որ նա զորամասում մշտապես հանդիպեր գնդերեցին կամ գնդերեցը զորամասում հոգևոր ծառայություններ իրականացներ, այս կրկնեմ, պետք է այդ մարդիկ մտածեին նրա մասին, որ միջև բանակ գնալ այդ 18 տարեկան երիտասարդները արդեն հոգևոր մեծ ուրեմն բան ունենային, հավատ ունենային առ Աստված, իսկ մնացածը ես կարծում եմ դրանք ինչպես միշտ ձևական կողմեր են եւ այո, բանակում են տեղի ունեցած իրադարձությունները, այդ վարք ու բարքը ինչը գոյություն են ունեցել ուրեմն այդ տարիների ընթացքում տեղի ունեցել նաև այդ գնդերեսների հայացքի ներքո ինչ որ առումով միգուցե մասնակցությամբ, լռությամբ եւ այլն, մենք չենք տեսել, որ օրինակ այդ մարդիկ մասնակցեին նույն այդ զինված ուժերում ոչ կանոնադրական հարաբերությունների կարգավորմանը, զսպեին որոշ այսպես հրամանատարների կամ զինծառայողների, ովքեր ոչ կանոնադրային վարքեր ու բարքեր էին տարածում զինված ուժերում, այստեղ շարունակ, այսինքն կրկին մենք հանդիպում ենք ձևի հետ, ոչ թե բովանդակության, իսկ ձևը, նման ձևը ընդհակառակը ավելի վարկաբեկում հոգևորը եւ եկեղեցին հենց այդ երիտասարդների աչքերում, ովքեր տեսնում են, որ անարդարության նկատմամբ այդ հոգևորականները ուրեմն ոչ մի բան չեն անում եւ ծառայությունը ավարտելուց հետո ոչ թե ավելի ուժեղանում են հոգեպես կամ հոգևոր առումով, այլ ընդհակառակը նրանց նկատմամբ նրանց մեջ ձևավորվում է բացասական վերաբերմունք հենց եկեղեցու ու հոգևորի նկատմամբ։ 6 եպիսկոպոսների, որոնց այսպես ասենք Հայաստանը լքել արգելվեց քննչական կոմիտեի կողմից քրեական վարույթի շրջանակում, խոսքը վերաբերում է նաև դատական ակտի չկատարման մասով, հա, երբ օրինակ
նույն կաթողիկոսը կամ նրա գլխավորությամբ մայրաթոռը չի ճանաչում Հայաստանի իրավակարգը եւ ինչն է գիտեք այստեղ հետաքրքիր նաեւ մեկնաբանություններ կան որ սրանք իշխանության կողմից ուղղորդված է այս ամեն ինչը որպեսզի սպասվող եպիսկոպոսատ ժողովը արտերկրում տեղի չունենա այսինքն այսպես ասած հա քվորում չապահովի բայց մյուս կողմից օրինակ հարց է առաջանում եթե մենք խոսում ենք պետության զավթման մասին հա նախորդող տասնամյակներում ապա եւ մենք գիտենք հենց այս եկեղեցու վերնախավի սերտ փոխկապակցվածությունը այդ իշխանությունների հետ ինքը նրանք չեն թաքցնում որևէ ձևով եւ խոսում ենք եկեղեցու մասին եկեղեցի ասելով շատ ընդհանրացնում եմ էլի որպես խորքային պետության ներսում խորքային պետության արկայության մասին ապա հանգում ենք մի եզրակացության պետության զավթումը չի տեղի ունեցել ֆրագմենտալ, առանձնացված։ Դրան փաստորեն մասնակից է եղել այս խորքային պետությունը եւս, այսինքն եկեղեցի։ Հիմա ինչու մենք փաթեթով իրավաքաղաքական գնահատական չենք տալիս պետության զավթմանը, այլ ֆրագմենտալ մոտեցում ենք ցուցաբերում, որն էլ դառնում է շահարկումների առարկա։ Ես կարծում եմ ինչ որ պահի մենք դա պետք է անենք, իսկ ինչ վերաբերում է այդ եպիսկոպոսների արգելքի այդ հանգամանքին, ապա ես կարծում եմ, որ այստեղ շատ կարևոր խորքային հարցեր կան։ Նախ ինչու է հայ առաքելական եկեղեցու այդ դասը, ուրեմն Կտրիչ Ներսիսյանի գլխավորությամբ երրորդ երկրներում իրականացնում հոգևոր այդ հանդիպումը, երբ որ մենք ունենք անկախ պետություն, ինքնիշխան պետություն, երբ որ մայր աթոռը գտնվում է Հայաստանի Հանրապետությունում, ակնհայտ է, չէ, որ այդ մարդը ինչ որ երևի գաղտնի կամ թաքնված բան ունի այս պետությունից կամ միգուցե այդ գաղտնի եւ թաքնված բաները հենց այս պետության դեմ են եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ վերջերս ԱԾ-ն հրապարակեց Կտրիչ Ներսիսյանի եղբոր Եզրասի առընծությունների մասին վկայություններ փաստաթուղթ ուրեմն սովետական KGB-ի հետ եւ ավելին հայտարարեց, որ այդ անձը այսօր էլ շարունակում է առընծություններ ունենալ օտարերկրյա հատուկ ծառայությունների հետ, ապա ես համոզմունք ունեմ, որ այդ հանդիպումը ոչ թե հոգևոր հանդիպում էր, այլ այդ հանդիպումը կամ այդ հանդիպմանը մասնակիցների զգալի մասը Հայաստանի դեմ ուրեմն իրականացվող գործողությունների նախապատրաստման կամ չգիտեմ դրանց մասնակից լինելու կամ այնտեղ քննարկում են ոչ թե հոգևոր հարցեր, այլ հարցեր, որոնք առնչվում էին քաղաքականությանը եւ այդ քաղաքականությունը ուղղված էր Հայաստանի Հանրապետության դեմ եւ հետեւաբար ես կարծում եմ որ այստեղ նաեւ մենք տեսնում ենք նաեւ կոնկրետ ես տեսնում եմ նաեւ ազգային անվտանգության ռիսկեր եւ հետեւաբար մեր պետությունը պետք է հետեւություններ անի։ Շնորհակալ եմ պարոն Արաքելյան։ Ես եմ շնորհակալ։ Զրուցակիցով քաղաքագետ Էդգար Արաքելյանն էր, բաժանորդագրվեք ալիքին, իսկ օրվա զարգացումներին հետևեք Telegram-յան ալիքում, որի հղումը տեսանյութի մեկնաբանության բաժնում է։